Այժմ թեման շարունակենք հորիզոնի տաղավարում իմ զրուցակիցը ռազմինֆո կայքի համակարգող Կարեն Վրդանեսյանն է։ Պարոն Վրդանեսյան, փաստորեն մենք ունենք իրավիճակ եւ հիմա փորձենք մի բերել։ Վերջին շրջանում բավական շատ է խոսում նաեւ բաժիջ գործողությունների մասին, երեկել տեղի ունեցավ եւ առաջին անգամ ապրիլյան պատերազմից հետո օգտագործում է դեր 107 համազարգային հակայանքը։ Արդյոք սա չի նշանակում, որ սահմանի ինչ-որ իրավիճակ է փոխվել։ Ադրբեջանը շարունակում է ու չի ասի, որ դա նորություն է, շարունակում է այդ վիճակը լարված պահելու իր քաղաքականությունը, հոգեբանական ճնշման, իր ներքին խնդիրները մեր դաշտ բերելու քաղաքականությունը ու այդ քաղաքականության շրջանակներում կարծես թե արտառոց բան չկա։ Արտառոց բանն այն է, որ զոհվել է երեխա, զոհվել է այն պատճառով, որ ադրբեջանական կրակակետերը տեղակայված են իրենց գյուղերի մոտ, երբեմն նույնիսկ իրենց գյուղերի հետևում, այսինքն այսպիսի ողբերգական միջադեպ ցավոք սրտի սպասելի է։ Մենք դեռ այդ մասին մանրամասն կանդրադառնանք, բայց մինչ այդ երեկ նաև արձանագրվեց հետևյալ դեպքը։ ԵԱՀԿ դիտորդները պետք է անցկացնեին մոնիթորինգ, ինչպես նախատեսված է ամեն դեպքում, եւ ադրբեջանական կողմը դարձյալ առաջապահ դիրքեր դուրս չբերեց։ Այսինքն սա նշանակում է արդյոք, որ ադրբեջանը շատ բան ունի թաքցնելու։ Սա նշանակում է, որ ինչ-որ մեկի տակը թաց է, հա, այդպես ասենք, այսինքն ադրբեջանական կողմը խուսափել է ցույց տալ, ինչ է կատարվում իր կողմից։ Ամենայն հավանականությամբ պատրաստություններ էին տեսնում, հա, ինչ-որ հարվածի եւ այլն, եւ չէին ցանկանում, որ դա տեսնեն դիտորդները, որ դա նաեւ արձանագրվի։ Ցավոք սրտի էլի նորություն չէ, նման դեպքեր էլի են եղել, եւ նույնիսկ եղել է դեպքեր, երբ դիտորդներին առաջիկից են դուրս բերել հայկական կողմից, իսկ ադրբեջանական կողմից կրակոցներ են հնչել։ Այդպիսի բան էլ եղել անցյալ նախանցյալ տարին։ Մա խոսեցի պատրաստությունների մասին, միաժամանակ մամուլը նաև գրում էր առաջիկայում երկու երկրների արտաքին գործերի նախարարների հնարավոր հանդիպման մասին, նաև ԵԱՀԿ դիտորդներ, հա, փաստորեն այստեղ են։ Սա հենց դրա համար է, թե այլ նպատակ է հետապնդում այդ հնարավոր հանդիպումներից առաջ։ Քանի որ Ադրբեջանը, այսպեսի մի ասացված կա, ասում է, երբ ձեռքիդ միակ գործիքը մուրճն է, ամեն ինչ մեխ է թվում, Ադրբեջանը այդպիսի մի գործիք է գտել, հա, առաջնագծում իրավիճակը սրել է, այսինքն ցանկացած ներքին խնդիր, արտաքին խնդիր, դիվանագիտական խնդիր, քաղաքական խնդիր, իրենք փորձում են իրավիճակ սրելով լուծել, փորձում են կարծես թե շանտաժի, հա, ենթարկել նույն միջնորդներին, համանախագահներին կամ թեկուս սեփական բնակչությանը։ Եվ այսօր այդ միջադեպից հետո Ադրբեջանում հիսերիայի բավականին, այսպես ասեմ, բուրըն ալիք է, հա, էլ կեղծ, ինչ-որ կեղծած նկարներ են տարածում իբր հայ օգտատերերի, ինչ-որ, հա, մեկնաբանություններ, բացահայտ կեղծիքներ են տարածում, և այդ կեղծիքների հիման վրա կոչ են անում ինչ-որ վրեժ լուծել և այլն, և այլն։ Այսինքն, ընդհանուր առմամբ երևի իրենց այս պահին պետք է տպավորություն ստեղծվել թեկուս ներքին լսարանի մոտ, իրենց բնակչության ոնդ, որ այսա ուրվորը ինչ-որ մի սարսափելի բան է լինելու։ Այսինքն ռազմական գործողություններին զուգահեռ նաև ինֆորմացիոն օպերացիա իրականացնել, և դա որոշակի նպատակ է ծառայում։ Արդյոք սա այսքան ժամանակ օգտագործվում է, առաջին անգամ չէ այս տեխնիկան օգտագործվում, արդյոք սա դեռևս լծակ է ազդելու սեփական հասարակության վրա եւ միջազգային հանրության։ Հայատեացությունը Ադրբեջանում դարձել է յուրօրինակ, հա, գործիք, և կարծես թե դեռ բավականին արդյունավետ է, այսինքն ցանկացած հակասություն Ադրբեջանի ներսում հնարավոր է լինում, ուղղորդելով դեպի հայերը, մեղադրելով հայերին, որոշ չափով մեղմել, հա, լարվածությունը։ Դա չի աշխատում միայն այն դեպքերում, երբ ադրբեջանական կողմը ինչ-որ ծանր հարվածներ է ստանում, և այդ ծանր հարվածները արդեն չեն կարողանում թաքցնել հետևանքները։ Ես համոզված եմ, որ մեր զինված ուժերը այս պահին գերզգոն վիճակում են և շատ լավ հասկանում են, ես չէ, որ պետք է խորհուրդամ այստեղից, շատ լավ հասկանում են իրավիճակը ինչպիսին է և պատրաստ են հակառակորդի սադրանքներին պատասխանելու։
Արդյոք հայկական կողմը կարողանում է այլ ընտրանքային աղբյուրները ճիշտ ինֆորմացիան տեղ հասցնել այդ հասարակությանը։ Ադրբեջանի նկատմամբ։ Ճիշտն ասած մի քիչ բարդ է, որովհետև մի քանի մակարդակով են այդ պատնեշները, հա։ Այսինքն քիչ է ադրբեջաներեն օրինակ գրել, միևնույն է պատնեշներ կան նաև մարդկանց գլուխներում, այդ սերունդը, որը մեծացել է պատերազմից հետո, բացի հայատեացության քարոշչությունից այլ բան չի տեսել, չունի գոնե այս հարցում, հա, քննական մոտեցման որևէ փորձ, շատ դժվար է այդպիսի լսարանին ինչ-որ բան բացատրել։ Այդ լսարանը ավելի ընկալունակ է դառնում, երբ որ ինչ-որ ծանր հարվածներ են կրում, դա լինի փետրվարին էր, դա նույն ասենք 2014-ի օգոստոսին էր եւ այլն։ Ինչ-որ մի պահ լինում է կարծես այդ ստրեսային իրավիճակում սկսում են լսել, բայց բավականին արագ իրենց այդ քարոշչական ամբողջ մեքենան սկսում է աշխատել ու լցնել ինչ-որ կեղծիքներ դաշտ, որը ասեմ շատերը սենց ուրախությամբ վերցնում են։ Նույնիսկ մեր դաշտի համար է աշխատում երբ որոշ չափով, այո, մեր լրատվամիջոցներն էլ են սենսացիաների հետևից ընկած, ցավոք սրտի ինչ-որ, հա, սենց արյունալի նկարներ տարածում, ինչ-որ սենսացիոն, հա, հայտարարություններ եւ այլն։ Այսօր ինչ պատկեր կար այդ առումով, որովհետեւ ես որքան հիշում եմ, ձեզ մոտ հրապարակված էր մի fake edge-ի մասին, որը տեղեկատվություն էր տարածել եւ դուք փորձել էիք գտնել։ Edge fake չէր, edge ադրբեջանական ամենա ընթերցվող լրատվամիջոցներից մեկի խմբագրի անձնական, հա, edge-ն էր Facebook-ում, բայց ինքը տարածել էր ականհայտ կեղծիք։ Ի դեպ, որոշ ժամանակ անց նա ջնջեց դա ու ինչ որ այլ բան դրեց։ Ցանկացած դեպքում դա արդեն արձանագրված է, ֆիքսել էինք եւ սենց ակնհայտ է, որ դիմում են սենց ամենաստոր, ամենա էժանագին ինչ որ հնարքների այդ ալիքը ատելության, այդ հիստերիան տակ պահելու համար։ Ինչ էր դա, ինչ տեղեկատվություն էր եւ ոնց հնարավոր։ Իբր հայերի ինչ որ արձագանքներ երեխաներին զոհվել, այդ երեխայի զոհվելու, հա, իրադարձությանը։ Ասեմ, որ այնպես չէ, որ այո, հայերի բոլ ընդհանրապես, հա, իրական հայերի արձագանքները ինչ-որ կային եւ վատ արձագանքներ եւ նորմալ, հա, նաեւ մարդասիրական արձագանքներ եւ վերջինս ավելի շատ է, ինչը ես շատ կարեւոր եմ համարում, որովհետեւ բոլորն են հասկանում են, որ 2 տարեկան երեխայի զոհվելը չի կարող լավ բան լինել, հա, բայց այստեղ ակնհայտ կեղծ մեկնաբանություններ էին, հիմա չմանրանամ, թե ինչ ներկեց, բայց անուններից ելնելով թեկուսում, որ գրած էին, թեկուսային, որ ոչ մի հղում սկզբնախբյուրի չկար եւ այլն, այսինքն ակնհայտ կեղծիք էր, որ արագ ոտի վրա, չգիտեմ, ֆոտոշոփով, համակարգիչով սարքել էին, այսինքն իրենց հավաստիությունը նույնիսկ չէր հետաքրքրում, իրենց կարևոր էր այդ կրակի մեջ յուղ լցնել, այդ ատելությունը հրահրել։ Բայց իրականում տեսնենք, թե այդ մարդասիրական մոտեցումները Հայաստանում ինչպիսին էին, Արցախում հատկապես պաշտոնական աղբյուրները նաև արձագանքեցին, լսենք նրանց։ Թշնամի երեխա չի լինում, առավել ևս 2 տարեկան, բայց լինում են դեպքեր, երբ վախկոտ անգլուխների մեղքով երեխա է զոհվում։ Այդպես եղավ հուլիսի 4-ի երեկոյան, երբ խաղաղ բնակչության թիկունքում թաքնված ադրբեջանական հզոր բանակի ասկյարը, հայկական ուժերի դեմ կիրառելով ռեակտիվ հրթիռային կայանք, թիրախավորեց ոչ ուրիշի, քան հենց 2 տարեկան աղջնակին։ Ի տարբերություն նեոլիթյան մտածողությամբ մեր հարևանների, մենք ստիպված ենք ցավով արձանագրել այս փաստը եւ ափսոսանք հայտնել։ Ընդունեք որպես անձնական կարծիք։ Ապրիլյան պատերազմի առաջին ժամերին ադրբեջանական զինված ուժերի չսադրված հրետակոծության հետևանքով սպանվեց հայ երեխա Վաղինակը։ Անգամ պատերազմի ամենաթեժ պահին երեխայի մարմնի դաժան լուսանկարները չհրապարակվեցին, իսկ Ադրբեջանում այլ կերպ են վարվում։ Անգամ թվում է, այնտեղ մարդիկ կան, որ ուրախ են 2 տարեկան անմեղ բալիկի անշնչացած մարմնի կադրերն ունենալու համար։ Պետք է լինի բարոյական չափանիշ։ Իսկապես մենք տեսանք, լրատվամիջոցները տիրաժավորում էին ուղղակի այդ լուսանկարները, այդպիսի պատկերը նույնիսկ դեմքը ծածկ, ավելին նույնիսկ մրցում էին իրար հետ, ով ավելի արյունոտ լուսանկար կճարի, ինչ-ինչ ալիքներով, հա, հաստատ այդտեղ մասնակցել են Ադրբեջանի իրավապաշտպանները, որովհետև հենց այնպես չէին ստանա այդ լուսանկարը,
Նույն իմ նշած անձը, գլխավոր խմբագիրը, գիշերվանից ընկած լուսանկար էր փնտրում, որպիսի տարածել, նույնիսկ մի պահ կեղծ լուսանկար դրեցին, հետո փոխեցին արդեն իսկականով եւ այլն, այսինքն սենց նպատակաուղված էր դա արվում, դա կարծես թե սենց, չգիտեմ, կրակի մեջ հա լրացուցիչ ինչ որ նաֆտ լցնելու միտումնավոր գործողություն։ Սա անգամ այն դեպքում, երբ համաշխարհային լրատվամիջոցները վաղուց նման լուսանկարներ ուղակի չեն դնում։ Ոչ միայն երեխաների, այլև արյունոտ լուսանկարները փակում են եւ այլն։ Ես զուգահեռներ կտանեի այդ իսլամական պետություն ահաբեկչական կազմակերպության քարոշչության հետ, շատ նման են, թե գործելավոճը, թե նույն խաղաբնակիչների հետևում թաքնվելը, իսկ այնու հետև երբ ինչ-որ հարված են ստանում, որի պատճառով նաև խաղբնակիչներ են զոհվում, դա սարքում են դրոշ, ինչ-որ լացակումած տեսանյութեր են տարածում, թե նայեք տեսեք ինչ վայրենություններ են անում, թեպետ այդ վայրենությունների առաջնային պատճառը հենց իրենք են, մեկին մեկ նույն ոճն է։ Հիմա քարտեզներն էլ ցույց տվեցին, դրանք ապացույցներ են, որոնք ուղակի վկայում են, որ բնակավայրերում են կամ բնակավայրերին շատ մոտ են դրված այդ կրակակետերը։ Սա միջազգային մարդասիրական իրավունքի տեսակետից պատժելի անընդունելի է։ Արդյոք այդ օրենքները, միջազգային մարդասիրական իրավունքը հնարավորություն տալիս է նման դեպքերում պատասխանատվության ենթարկել։ Նման դեպքերում պատասխանատու է այն կողմը, որը անհարկի վտանգել է խաղաբնակչի, նույնիսկ այսպես նոն կոմբատանտի, այսինքն մարտին չմասնակցողի կյանքը, կյանքը, առողջությունը եւ այլն։ Միանշանակ Ադրբեջանի շատ լուրջ մեղավորության հարց է սա, եւ եթե Ադրբեջանը միջազգային այդ իրավունքի, հա, համակարգում նորմալ ինտեգրված երկիր լիներ, ինչ որ մարդիկ պիտի որ պատժվեին։ Սա շատ լավ հասկանում են նաեւ միջնորդները, ԵԱՀԿ Մինսկի խմբի, եթե նայեք իրենց հայտարարությունը, բավականին զուսպ էր այդ հայտարարությունը, ցավակցություններ հայտնեցին եւ կոչ արեցին կողմերին նստել բանակցությունների սեղանի շուրջ, այսինքն ըստ էության կրկնեցին այն, ինչ եւ հայկական կողմն է ասում, այսինքն ուժի բռնության կիրառման անթույլատրելիությունը շեշտեցին։ Մենք իհարկե խոսեցինք այն մասին, թե այլընտրանքային աղբյուրներ կան, որ մենք կարողանանք ազդել։ Այս դեպքը ունիվերսալ ունիվերսալ դեպք է, հա, երբ այդ մասին կարող են խոսել նույնիսկ հայերը, որ ահա հանցանք է սեփական ժողովրդի նկատմամբ։ Կարող ենք արդյոք որևէ կերպ ազդել հենց մարդկանց գիտակցության վրա, որ նրանք հասկանան, որ իրենց բնակավայրերում տեղակայելը ուղղակի հանցանք է հենց իրենց նկատմամբ։ Դա շատ բարդ երկարատև գործընթաց է, կասկածելի արդյունքներով, որովհետև նորից եմ կրկնում, այդ ատելության մթնոլորտում են այդ մարդիկ ապրում, ատելություն են շնչում։ Ասեմ, որ դեպքեր են եղել, օրինակ Տավուշի այդ հատվածի դիմացի ադրբեջանական գյուղերում, երբ նույնիսկ իրենց զինվորներին ծեծել են գյուղացիները հայկական դիրքերի վրա կրակելու համար, որովհետև պատասխան էին ստանում եւ այդ պատասխանը նաեւ այդ գյուղի խաղբնակիչների համարել էր վտանգավոր, բայց նման դեպքերը ցավոք սրտի նամանավանդ Արցախի հատվածում, ռազմաճակատի Արցախյան հատվածում բավականին հազվադեպ են։ Եթե հիշում եք, ապրիլյան մարտերի օրերին նույնպես նման դեպք գրանցվեց, երբ Life News-ի լրագրողը հայտնել էր, որ նրա դիմաց ուղղակի փակեցին դեպի առաջնագից տանող ճանապարհը։ Ընդհանրապես Ադրբեջանը ինչպես է վարվում նման դեպքերում։ Կարծես թե նրանք ավելի են խստացրել։ 2014-ի օգոստոսյան կռիվներից հետո Ադրբեջանում շատ խստացրին ցանկացած տեղեկության ելքը, սահմանամերձ գոտուց, բանակի մասին ընդհանրապես արգելեցին գրել։ Առ այսօր էլ օրինակ չհայտարված կորուստների մասին բարձրաձայնող որևէ լրատվամիջոց ղեկավարներին սովորաբար կանչում են գլխավոր դատախազություն, զգուշացումներ են անում եւ այլն, այսինքն բավականին խիստ մեխանիզմներ են գրաքննության, եւ ըստ այդմ մենք շատ քիչ տեղեկություններ ենք ստանում այն մասին, ինչ է կատարվում առաջնագծից այն կողմ։ Ասեմ, որ դա իրենց դեմ է աշխատում հաճախ, երբ իրավիճակը սրվում է եւ ինֆորմացիա չեն տալիս,
ai նման դեպքերում ադրբեջանցիները նաև փորձում են հայկական աղբյուրների տեղեկություններ ստանալ։ Այսինքն սա նաև հնարավորություն է մեզ համար աշխատել։ Որոշ չափով այո, այդ հնարավորությունն է նաև հակառակորդի, հա, բնակչությանը, որը իրականում առանձնապես մեղավորել չի այդ ամենում, այդ բնակչությանը մեր ուղերձները հասցնելու։ Շնորհակալություն, պարոն Վրդանեսյան։